Քաղաք ջան, ոտքի կանգնել։ Ինչքան պետք է դժբախտություն, ինչքան տներ պետք է ընտանիքներ պետք է դժբախտություն գա, որ մենք քեզի գա։ Ոտքի կանգնեք, եկեք միացեք մեզ։ Մենք հիմա մի մասը գտնվում այն ժողովի դեմ Աղրամյանի վրա, մի մասը գտնվում ենք այս պահին Դեմիջանի կողմից մուտք մենք փակեն, որպեսզի քպական ականքները չլքեն։ Սպասում ենք, միացեք մեզ։ Թքեմ եմ ձեր պագոնների վրա, ամոթ եմ պագոնները, որ դուք եք ճանաչում։ Ինչի եք կանգնել, Ջերմուկն է խփում, արդեն իսկ վերցրել են այդ կենդանի մեջ, արդեն իսկ եք մտել։ Այս մեր մի ուղղությունը